çalıştıkları bu kurta da. Չեն հիշում նրանը դառնա սովետական միության չեմպիոն։ Սա մեծ գործ է, իսկ սրա մասին ոչ մեկը չի խոսում։ Ժամանակն արդեն 40 ամյակն է, որ պետք է խոսեն, պետք է ասեն մեր ֆուտբոլասերներին երիտասարդ մասային տեղյակ պահեն, որ կա Արարատ 73, իմեր ունենք կլուբ, վետերանների, չենք կարողանում մեծարենք տղաների, ոչ մեկը մեզ ձեռք չի մեկնում, բոլոր սովետական միությունում, աշխարհում այս բանը կա, որ մեծանում են լավ աշխատանքը ֆուտբոլային, ես խնդրում եմ ղեկավարությանը, հիմա շուտով 40 ամյակն է ֆուտբոլի, շատ հետաքրքրվողներ կան, հա, ուզում եմ, որ ղեկավարությունը մի քիչ գլուխը թեքի դեպի ֆուտբոլը, մի քիչ զբաղվի ֆուտբոլով, կտեսնենք ինչքան լավ կա։